Բարի լույս եւ բարի առավոտ բոլոր մեր շատ սիրելի հեռուստադիտողներին, ովքեր որ նոր են միացել առաջին ծրագրին, ես արդեն հյուրասրահում եմ, իմ մեր հյուրերը արդեն տաղավարում են եւ սիրով ցանկանում եմ նրանց ներկայացնել։ Հունիսի 2-ին եւ 3-ին Մոսկվայում կայացած միջազգային մրցույթ փառատոնին Հայաստանը ներկայացրել է Ջիվանու անվան աշուղական դպրոցի սան Արմեն Մանիջոյան իր վաստակաշատ ուսուցիչ Հանրային Ռադիոյի Սայաթ Նովա անսամբլի մեներգիչ Արթուր Մնացականյանի հետ։ Արմենը շահել է 3 ոսկե գավաթ եւ ստացել առաջին կարգի դափնեկ իր կոչումներ այսօր Դրանք մեր տաղավարում են։ Բարի առավոտ։ Բարևձեզ։ Ինչպե՞ս եք։ Շատ լավ, դուք ինչպե՞ս եք։ Լավ, շնորհակալ եմ, լուսավոր, գեղեցիկ երիտասարդ, այսքան տաղանդավոր, այսքան փոքր, բայց այսքան տաղանդավոր։ Մի փոքր խոսենք միջազգային մրցույթեր, մրցույթի մասին ինչ փուլերով է այն իրականացվել։ Մոսկվա քաղաքում կայացած միջազգային մրցույթ փառատոն, տարբեր անվանակարգեր, մենք հայտ ենք ներկայացրել 3 անվանակարգերում՝ դասական վոկալ, ժողովրդական երգ եւ հայրենասիրական երգ։ Ներկայացանք այդ անվանակարգերում, ներկայացրեցինք մեր երգերը, մասնակիցները շատ էին, այդ մասին եթե ուզեք ասեմ, որ 200 մասնակից կար, որից 100-ը միայն վոկալիստներ էին։ Մյուս 100-ը ուրեմն պար էր, ասմունք, երգչախմբային երգեցողություն, այդպես տարբեր ժանրեր էին։ Իսկ արդյոք բարդ էր մրցույթը։ Այո, այդ մրցույթները միշտ շատ բարդ են լինում, որովհետև լավ ձայներ միշտ են լինում եւ իր տարիքային խմբում էլ շատ կային լավ ձայներ, իսկապես լավ ձայներ կային եւ հարկարծով որ մենք կարողացանք պատվով ներկայացնել Հայաստանը։ Խոսքս ուղղեմ քեզ Արմեն, քո տեսանկյունից ինչպիսին էր մրցույթը, արդյոք քեզ համար կային բարդություններ, արդյոք կար մտավախություն, ինչպես ես պատրաստվել։ Բարդություններ միշտ լինում են մրցույթներում, եւ ինչպես բոլոր մրցույթներում, այս մրցույթն էլ ուներ իր բարդությունը։ Եվ այդպես Արմենը 3 անվանակարգում է, ճիշտ է, ներկայացել եւ գավաթներ եմ այստեղ տեսնում։ Ինչ փուլով է անցել գավաթների հանձնման արարողությունը։ Գալա համերգին են հանձնում գավաթները, այսինքն լինում է լսումների փուլը, որից հետո լինում է կլոր սեղան ժյուրի եւ ուսուցիչների դասախոսների հետ, որտեղ նրանք կարծիքներ են արտահայտում այս կամ այն մասնակցի մասին, խոսում են տարբեր բաների մասին, այսինքն գնահատվում է միջև բեմ մտնելը, ինչպես է բեմ մտնում արտիստը, ինչպես է ներկայացնում, ինչ բարդության երգ է ներկայացնում, ինչ ճշգրտությամբ, ինչ մաքրության եւ ինչ որակի է կատարում, ինչպես է գլուխ տալիս, ինչպես է բեմից դուրս գալիս եւ ինչ է հակած։ Անկամ հակոստը ամեն ինչ գնահատվում է, ամեն ինչ բալավորվում է, ըստ դրա հետո արդեն ոչ ոք չգիտի, թե գալա համերգի ժամանակ, որից հետո մրցանակաբաշխությունն է, ով ինչ կստանա։ Մենք էլ այդպես շունչներս պահած եւ խաչարած մատներով նստած էինք, բայց ասեմ, որ 200 մասնակցից ընդամենը 10 մասնակից է գալա համերգին իրավունք ունեցել ելույթ ունենալու եւ ի պատիվ մեզ մեկը Արմենն է եղել, որ ներկայացրել է իր երգը։ Այդտեղ էլ մի զավեշտալի պատմություն եղավ, այսինքն հետաքրքիր, որ լավ է, որ ինքը շուտ կողմնորոշվեց, որովհետև այն երգը, որ ընտրել էր ժյուրին, ես շփոթվեցի, ուրիշ երգ տվեցի։ Հիմա Արմենին կհարցնեք, ինքը կասի, ինչա երգել անվանակարգերում։ Լավ է, որ ինքը արդեն բեմում էր եւ կողմնորոշվեց եւ այդ երգը կատարեց։ Պատմեք։ Պես լավ անցկացրեցինք։ Թող ասի, ինչ է երգել ամեն անվանակարգը։ Ես ժյուրին ցանկացել էր, որ պետք է երգեի Աշուղ միջասի քերին նվիրված երգը։ Բայց մենք խառնեցինք եւ տվեցինք մինուսը, որով պետք է երգեի ժողովրդական գինիլից երգ։ Եվ կողնորոշվեցի երգեցի գինիլից։ Այսպես։ Քանի տարեկան եք, Արմեն։ Ես 12 տարեկան։ 12 տարեկան ու այսքան արագ կողմնորոշվող երեխա։ Խոսեցիք նաև հագուստներից։ Իրենք են հագուստների դիզայներներին տվել, թե դուք ձեր միջոցով եք այդ ամենը կազմակերպել։ Իր բեմական հագուստներով հիմա ես եմ զբաղվում եւս։ Դե բնականաբար պետք է կրի այնպիսի հագուստ, որը թելադրում է նաև երգը, այսինքն ազգային երգը ներկայացրել ենք մեր ազգային տարազով, որը իրենց համար շատ հետաքրքիր է, որ ամեն երկրից է, ասենք չինուհին ինքը իր տարազով է, աֆրոամերիկուհին իր, դա շատ հետաքրքիր է։ Իսկ դասականը իհարկե կլասիկ հագուստով, որը ձեռագործ ասեղնագործ նոր ոճով պիջակեր, որը կարծեմ մենք կոլաժ ունենք, այնտեղ ամեն ինչ ցուցադրված է, կտեսնի
հերոստատիտողը։ Ասել է, թե կլոր սեղան և ուսուցիչներից մեկը կարծես թե առանձնացրել է Արմենին։ Այո։ Ինչպես է գնահատել Արմենի ելույթը։ Ուրեմն ես չգիտեի, որ sound check-ի ժամանակ, այսինքն երբ որ միջև մրցույթը բոլոր մասնակիցները ուղում են ձայնը տեխնիկական մասը, ես չգիտեի, որ այնտեղ ժյուրիներից մեկը ուղղակի նստած է հնչյունային օպերատորի մոտ, դա Սերգեյ Պենկինի դպրոցի մի ուսուցիչ է, որ լավ հայտնի էր այդպես։ Ինքը ինձ կլոր սեղանի ժամանակ ասաց, երբ որ ձեր տղան երգեց, ասում է, ես գլուխս բարձրացեցի, ասացի, ով է այս երեխան, որովհետև միանգամից իրեն գրավել էր, էլի դա։ Եվ շատ լավ գնահատական, շատ մեծ գնահատական, եւ ասեմ ձեզ, որ դա այդպես չի լինում, իրենք հիմնականում շատ քննադատում են։ Այնտեղ այնպեսի խոսքեր են ասում, որ այդ մասնակիցները արդեն հասկանում են այդ դասախոսները, որ իրենց երեխան կարող է որևէ տեղ չզբաղեցնել։ Շատ հպարտանալի մի բան էր, փաստ էր, եւ իհարկե ուրախալի, որ մեր գործը այդպես գնահատում են, որովհետեւ այդ ելույթի տակ ամիսների անդուլ աշխատանք է։ Նշեցիք, որ 100 մասնակից, ճիշտ է։ Այո, 100 միայն վոկալիստ։ Ընդհանուր 200, բայց 100 վոկալիստ էր։ Հաստատ եղել են հզոր ձայնով մարդիկ, եւ ինչպես եք պատրաստել հոգեբանորեն Արմենին, որովհետեւ դա իսկապես շատ բարդ է։ Ես ինքս երգում եմ, եւ յուրաքանչյուր բեմ դուրս գալուց առաջ կարծես ես ինքս ինձ այսպես պատրաստում եմ հոգեբանորեն։ Ձեր հոգեբանորեն պատրաստել Արմենին ինչպես է լինում։ Տեսեք, ուրեմն ամեն ուսուցիչ, ամեն երկուսույց վոկալիստ դասախոս ինքն իր մեթոդիկան ունի, եւ ես քանի որ արդեն 1 տասնամյակից ավել դասավանդում եմ Ջիվանու դպրոցում, եւ արդեն Արմենի այս գավաթները 12-րդ ոսկին է, որ բերում ենք Հայաստանին, իմ սաները արդեն ինքը 5-րդն է մոտավոր, որ մասնակցում է, եւ միշտ առաջին տեղեր ենք բերել, արդեն ավելի գիտեմ ինչ պետք է անել, արդեն ավելի թրծվել եմ այդ ամենի մեջ նաեւ հոգեբանորեն պատրաստվելն էլ իհարկե շատ կարևոր, երկար եւ անմիջական զրույցների պատուղ է ուսանողի հետ։ Ես այս պահին առաջարկում եմ մենք ռեպորտաժը դիտենք, ես շատ մեծ սիրով ուզում եմ դիտել ռեպորտաժը եւ հաստատ հեռուստադիտողների համբերությունն էլ չչարաշահենք ու միանգամից վերադառնանք։ Народный вокал, соло, средняя возрастная категория вручается Маниджояну Армену из Еревана, Армения. Давайте нашему гостю поаплодируем погромче, я думаю, будет приятно. Диплом лауреата первой степени в номинации «Патриотическая песня», соло, средняя возрастная категория. Руководитель Мнацаканян Артур Баградович вручается Маниджояну Армену Самбеловичу, Армения, Ереван. Лучший! Слушай, ну сегодня пойдешь по Москве гулять с кубками. Настоящий король. Հպարտ երագույնով շնորհակալ ենք քեզ, որ հատկապես երագույնը Մոսկվայում ծածանել ես։ Ինչպեսին էր քո զգացողությունը համերգից, փառատոնից առաջ եւ դրանից հետո արդեն։ Իմ մոտ այդպիսի սովորություն է առաջացել, որ երբ որ ես չեմ հուզվում, երբ սկսում եմ երգել, բայց հուզվում եմ, երբ վերջանում եմ երգելը։ Եվ բայց այս դեպքում, երկու դեպքում էլ ես հուզվեցի։ Համ առաջ, համ սկզբից, համ վերջ։ Այո։ Իսկ հաղթանակի զգացողությունը կար քեզ քո մեջ, որ ես հաղթելու եմ, ես հաղթելու եմ, ինչպես էր ուսուցիչդ քեզ ասում։ Այո։ Ասում էր։ Իսկ չխայնը։ Ոչ։ Բացարձակ։ Ընդհանրապես։ Ինչպես է կանում, որ երեխաները ձեզ այսքան սիրում են։ Չէ, ջղայն է։ Ջղայն է։ Չխոստովանեց։ Դե։ Սա առաջին միջազգային մրցույթը չէ իհարկե, որ մասնակցում եք դուք։ Խոսենք նաև, այո, մյուս սաների մասին։ Ինձ մոտ տարբեր տարիքային
երեխաներ եւ աղջիկներ եւ տղաներ կան, շատ փոքրերին ես միայն չեմ վերցնում։ Մոտ արդեն 9-10 տարեկանից նոր վերցնում եմ Ջիվանու դպրոցում։ Կան ուսուցիչներ, որ եւ ավելի ցածր տարիքի երեխաների հետ են պարապում։ Ես 9-10-ից սկսյալ պարապում եմ, ուսանում են վոկալ արվեստից մոտ, ծանոթանում վոկալ արվեստի նրբերանգներին, ինչպես պետք է շնչել, ինչպես պետք է երգել, արտաբերել ռեզոնատոր եւ այլն, դրանք այնպիսի մասնագիտական բաներ են, որ այդքան հանրամատչելի չեն, որ ես ասեմ։ Այդ բոլորը ուսանում են իզոտ պլյուս, ուսանում են հայ աշուղական արվեստ տեսական առումով, այսինքն որպեսի հասկանան, զատորոշեն, որն է աշուղը, որն է գուսանը, ինչ է ժողովրդական, որն է աշուղական, ինչ կանոններ ունի աշուղական արվեստը եւ ինչով է այն տարբերվում եւ այլն եւ այլն։ Այդ բոլորը ինձ մոտ նրանք սովորում են ընդհուպ միջև մեր հաշվետու համերգները, շատ պրոֆեսիոնալ համերգներ են, նվագախմբերով, շքեղ դահլիճներում, Արամ Խաչատրյանից միջև Արնո Բաբաջանյան, նրանք անթատ արկեստրով երգելու հնարավորություն ունեն, սովորեցնում են ինչպես պետք է միկրոֆոնից օգտվելու կուլտուրան, ինչպես պետք է բեմ մտնել, դուրս գալ, ծաղիկ վերցնել, խոնարվել, ամեն ինչ ինձ մոտ սովորում են։ Նշեցիք օրկեստրի հետ նաև, իհարկե դա շատ բարդ է։ Եվ որ տարիքային խմբի երեխաներն են կարողանում արդեն լիարժեք երգել օրկեստրով։ Տեսեք, այդտեղ այդքան տարիքայինը կարևոր չի, ինչքան որ երեխայի ոշտվածությունն ու ընկալելու ունակությունն ու պատրաստվածությունը, կարող է լինել փոքր երեխա, բայց այնքան պատրաստված, որ նայես ու հիանաս օրկեստրի հետ ինչպես է ճշգրիտ կարողանում երգել։ Հետաքրքիր է, սա Արմենի առաջին մրցույթն է։ Այո։ Իսկ սրանից հետո էլի մրցույթների մասնակցելու։ Տեսեք, հիմա միտք կա, չբացենք ճակերտները, միայն ասենք, որ ինքը մրցույթից բացի բավականին զբաղված է, նախունի մեկ նկարահանած տեսահոլովակ, որը հերարցակվում է նաև ձեր հետերով, հիմա միուսն ենք նկարահանում, երեք չէ առաջին օր առաջին փուլը ավարտեցինք, շատ հետաքրքիր տեսահոլովակ է սպասվում, շատ և հետաքրքիր երգ, շատ սիրելի։ Չէ, կլինի արդեն, կլուսաբանենք նաև ձեր եթերում։ Եվ իհարկե այդ մրցույթի գաղափարը դեռևս խմորվում է, տեսնենք ինչպես կլինի։ Հետաքրքիր է, Արմեն, հաստատ կային մասնակիցներ, ովքեր որ գերացել են քեզ հետ, ինչպիսին էր ձեր հարաբերությունները մրցույթի ընթացքում, որովհետև շատ հաճախ լինում է, որ մրցույթում ես պիտի հաղթեմ, կոնկուրենցիա ասվածը միշտ էլ կա, ինչպես է ստացվել քեզ մոտ։ Դե երբ որ մենք, ես ու ընկեր Արտուրը, երբ մենք որոշենք, թե ինչ երգեր պետք է եւ ոնց պետք է երգենք, երբ որ մենք բացեցինք Գերագույնի դրոշը գալա համերգի ժամանակ, ինչ որ մի աղջիկ եկավ եւ սկսեց հայերեն ասել բարև ձեզ եւ մենք շատ զարմացանք եւ նա ասաց, որ նրա հայրիկը հայ է, բայց չի սովորացնում հայերեն։ Ինչու՞ չհարցրեցիր, ինչու՞։ Դե չունեցա ժամանակ, որովհետև գալիս էր իմ համարը, որտեղ ես պետք է ներկայանայի։ Եվ քանի որ գալա համերգին բոլորը օգնում էին, որովհետև գավաթները այնքան շատ էին, որ չէի կարողանում պահել, այդպես ընկերացանք։ Իսկ շփում մասնակիցների հետ, նրանք ինչ կարծիք ունեին քո ելույթի մասին, դու քո կարծիքը հայտնում էիր իրենց ելույթի մասին։ Ոչ, ճիշտ ասեմ, ժամանակ չեմ ունեցել ոչ ես կարծիք հարցնեմ, ոչ էլ իրեն կարծիք հարցնեմ։ Ես չեմ հասկանում, դուք այս ինչ ձև եք այս երեխային ընդդեմ նայել, որ ինքը չի հասցրել ոչ մի բան անել։ Մոսկվայում ման եկել ես։ Այո։ Որտեղն ես ամենաշատ հավանել։ Կրեմլը։ Օ, Կրեմլը։ Դե ժամանակ չի ունեցել երեխան ուրիշ տեղերում։ Ժամանակ չի ունեցել իսկապես, որովհետև հավելյալ նկարահանումներ եք ունեցել, մեզ հետ նաև նկարահանող օպերատոր կար։ Ահագին զբաղված ենք եղել, որովհետև այնտեղ բավականին հետաքրքիր բաներ ենք նկարահանել, որ պետք է պատրաստենք լավ նյութեր, որոնք էլի անակնկալ է։ Ես ցանկանում եմ ճիշտ ասած մասնագիտական մի հարց ուղղել ձեզ։ Լինում է այսպես մուտացիոն շրջան երեխաների մոտ, եւ շատ հաճախ մասնագետներ ասում են, որ այդ ընթացքում հարկավոր չէ երգել, պիտի ձայնը հանգստանա այդ տարիքը։ Ըստ մանկավարժի ճիշտ դիտարկումը որն է։ Տեսեք, այսքան տարիների, երկար տարիների փորձը բերել է մի եզրակացության, որը հետեւյալն է։ Մուտացիոն շրջանում բնականաբար շատ բարդ է երգելը։ Բայց մուտացիոն շրջանը շատ ինդիվիդուալ բան է, այսինքն ամեն մեկի մոտ դա տարբեր դրսևորում է ունենում։ Մեկի մոտ անցնում է շատ թեթև,
մյուսի մոտ շատ ծանր, որ հնարավոր չի ընդհանրապես երգել, բայց ձեր գերածը պահպանելու համար գոնե մեղմիկ ձայնով կամ թեթև ռեպերտուար, ոչ շատ բարդ ռեպերտուար, նա պետք է անպայման երգի, որպես իր ունեցածն էլ չկորցնի։ Այսինքն դուք թեթև պարապում եք։ Այո, այո, առանց մնասելու հանգիստ, հեշտ ռեպերտուարով, բայց որպեսզի նա մնա ֆորմայի մեջ։ Իրեն հարմար միջակայքում ծավալի ձայնի նկատի ունեմ, պետք է անպայման երգի։ Իսկ շատ հաճախ ասում եմ, որ աղջիկների ու տղաների մուտացիոն տարբերությունը շատ է երևում, դա որ ահռելի է։ Աղջիկների մուտացիոն շրջանը շատ ավելի աննկատ ու թեթև է անցնում, քան տղաներինը։ Նույնիսկ շատ ավելի, այո։ Դե ինձ մոտ էլ այդպես է անցել, ես կարծես չեմ էլ հասկացել, անհատական դասերի մասին նաև խոսենք, ինչ փուլերով են դրանք ընթանում, ինչպես եք երեխաների հետ աշխատում, ունեք հատուկ մեթոդ, որ միայն դուք եք այդ ամենը օգտագործում, և այդ իսկ պատճառով երեխաները ոչ մի բան չեն ասում, որ դուք շատ դաժան ուսուցիչ եք գուցե կատակով իհարկե խիստ։ Դաժան չեմ կարող լինել, գիտեք ոնց է, ես չգիտեմ դա միայն իմ մեթոդն է թե չէ, ես պարապում եմ այն ստանդարտներով, որը ամբողջ աշխարհի համար նույնն է։ Վոկալը ունի պոստուլատներ, դրույթներ, որ գնաս Գերմանիա նույնն է, գնաս Ֆրանսիա, Իտալիա, ուր ուզում ես գնա այս աշխարհում, կարևոր հիմնադրույթները նույնն են։ Այդ բոլորը նախ հիմքը պետք է դնես, իսկ հետո արդեն ըստ ձայնի ընտրես ռեպերտուարը, եթե դու նորմալ ուսուցիչ ես, պիտի հասկանաս այս կամ այն վոկալիստին ինչն է հարմար իր ձայնին գրված, չէ՞, օպերային արվեստում ինչպես է, ասենք վերցնենք մի ձայն, որը մեցո սոպրանոն է, դա էլ ներքին տարաբաղադրումներ ունի, բոլոր մեցոները, բոլոր պարտիաները չեն կարող երգել, կամ բոլոր տենորները։ Նաև հետաքրքիր է, երեխաների հագուստների դիզայն, բաց իհարկե Արմենից, եթե պետք է լինի համերգ, մենահամերգ, կամ ինչ-որ քաղաքից դուրս ելույթ, դուք եք այդ ամենը անում։ Քանի որ մենք ապրում ենք Հայաստանում, համերգային տնօրենն եմ ես, իմիջ-մեյքերն եմ ես, այդպես արդեն երկար տարիներ է, որ անում եմ, այո։ Հարցս ուղղեմ քեզ, քանի տարեկանից ես երգում։ Երգում եմ ուրիսուսուս չուհու մոտ, երգել եմ 4-3 տարի, իմ հիշելով երգում եմ 7 տարեկանից, բայց ընկեր Արտուրի մոտ երգում եմ 1 տարի։ 1 տարի, իսկ ժառանգաբար է փոխանցվել երգը ձեզ։ Ոչ։ Ոչ։ Դուք ինքներդ ձեզ։ Իսկ ես այս պահին հաստատ մեր հեռուստատեսողներն ինձպես կցանկանա, որ դու գոնե մի փոքրիկ հատված գինիլիցից թեկուս։ Կամ դուք որը կասեք։ Հա, թող երգի գինիլիցից։ Եթե կարելի է իհարկե։ Հիշատակդ միշտ փառավոր, շիրիմիտ լույս Քրիստափոր, մայիս 28-ն օր հավոր գինիլից, ընկեր ջան գինիլից, խմողացանուշ, մայիս 28-ն օր հավոր գինիլից, ընկեր ջան գինիլից, խմողացանուշ։ Շնորհակալություն շատ։ Նաև հետաքրքիր է մի հարց ևս, երեխաների հետ աշխատելու ընթացքում, պահ, երբ որ երեխաները կամ թեկուզ Արմենը, ես այս երգը չեմ ուզում երգել, սա ինձ հարմար չէ, հաստատ լինում են այդ բարդությունները երեխաների մոտ, և տարիքային անցում էլ գոյություն ունի, որ ես այս երգը չեմ ուզում, ես այս կեստը չեմ ուզում, ես սա չեմ ուզում, ինչպես եք այդ ամենը կարողանում դուք հասկացնել երեխաներին, որ գիտեք, սա պետք է, սա ճիշտ է, այսպես։ Գիտեք, երևի դա տարիների փորձից է եկել, դասարանում երբեք բանը չի հասնում, որ իրենք անգամ խոսքով ասեն, որ այդ երգը իրենց դուր չի գալիս, ես արդեն ժեստով էլ հասկանում եմ, և իրենց մեկնաբանման ձևից, որ այս երգը իրենց այդքան էլ դուր չի գալիս, իհարկե այդպես լինում է, չէ՞ որ նրանք երեխա են, բայց երեխան ևս ունի ճաշակ, նախընտրություններ, ինչպես նաև ընտանիքում ցանկանում են, որ այս կամ այն երգը երգի, եթե շատ անհամապատասխան մի երգ է ուզում, ապա իհարկե բացատրում եմ, որ այս երգով դու չես կարող փայլել, պետք է ուրիշ մի ստեղծագործություն վերցնենք, որը դու կատարում ես հրաշալի, քո ձայնին հարմար է գրված,
Այդ բոլորը իհարկե նորմալ կարելի է բացատրել եւ իհարկե ուսանողը հասկանում է, դե հասունների մասին էլ չեմ ասում, որ նրանք արդեն եթե աճել են իմ ձեռքի տակ, արդեն գիտեն իրենց բնությունը որն է, ինչ պիտի երկեն։ Իսկ փոքրերին իհարկե բացատրելով, որ սա ավելի լավ կլինի եւ իհարկե այդու համերգներին եւ ելույթներին իրենք էլ համոզվում են, որ սա երկեցին աչքերները փակ եւ հրաշալի, ոչ մի խնդիր չեղավ։ Հոսելով նաև Արթուր ձեր գործունեությունից, ինչ է սպասվում, ինչպիսի նոր երգեր ունեք, ինչ նոր մենահամերգներ կամ նույնիսկ արտերկրում արդեն ինչու ոչ համերգներ, այդ մասին եւս խոսենք։ Սիրով, տեսեք, ես աշխատում եմ Հանրային Ռադիոյի Սայաթ Նովա աշուղական երգի վաստակավոր անսամբլում, որը ղեկավարում է Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ պրոֆեսոր Թովմաս Պողոսյանը եւ Ջիվանու դպրոցի տնորենն է։ Շնորհակալություն հայտնենք պարոն Պողոսյանին այս գեղեցիկ դպրոցը ստեղծելու համար եւ նաեւ անսամբլը վերստեղծելու համար։ Այդ անսամբլում աշխատում ենք, մեր ելույթները, մեր համերգները հերոսացին մայրերին նվիրված համերգ ունեցան Սունդուկյան թատրոնում, որ նվիրեցինք այս վերջին պատերազմի մասնակիցների ծնողներին, մայրերին։ Ես ինքս տեսահոլովակ նկարել ենք վերջերս Սայաթ Նովայի «Դուն են գլխեն» երգի հիման վրա, Փարաջանովյան ոճով տեսահոլովակ ենք նկարել, որից առաջ մի տեսահոլովակ նկարեցինք, որ կլասիկ կրոսովեր էր «Time to Say Goodbye» երգով Թամարա Ժամհարյանի հետ Գյումրի Եծև Բերդում։ Առաջիկայում սպասում են էլի տեսահոլովակներ, հուլիսին կլինի մի մենահամերգ իմ, հիմա չէի ասել, նոր ասեմ, որ պատրաստվում ենք այսպեսի մի բան առաջին ծրագրի ուղիղ եթերում։ Այո, գնում եմ դեպի այդ մենահամերգին, որովհետև բավականին մեր Հայաստանի Հանրապետության ամենապատկառելի եւ վաստակաշատ արտիստների հետ պետք է ելույթ ունենամ, այդպեսի մի լավ ծրագիր է պատրաստվում եւ այդպես շարունակում եմ։ Ես քանի որ նաեւ դասական կրթություն ունեմ, ես նաեւ երգում եմ այդ ժանրում։ Շատ շնորհակալ ենք ձեզ, մենք սիրով արդեն կսպասենք ձեր տեսահոլովակով, ձեր մենահամերգով եւ առհասարակ մենք շատ ուրախ ենք, որ մեր երկրի դրոշը ծածանվում է այլ երկրներում եւ վերադառնում է։ Այո, դա բոլորիս հաղթանակն է եւ շատ ուրախ ենք, որ նման լավ մրցանակներով եք կարում են վերադարձել։ Մենք ձեզ շնորհավորում ենք, շատ շնորհակալ ենք ձեզ, ձեզ նույնպես շնորհավորում ենք։ Հիշեցնենք, որ մեր տաղավարում էր Արմեն Մանիջոյանը, ով Մոսկվայում 3 մրցանակ է ոսկե գավաթ է ստացել, առաջին կարգի դափնեկիր է, եւ նրա վաստակաշատ ուսուցիչ Հանրային Ռադիոյի Սայաթ Նովա անսամբլի մեներգիչ Արթուր Մնացականյանը։ Շնորհակալ ենք եւս մեկ անգամ, շնորհավորում եմ ձեզ, շատ ուրախ ենք, որ մեր տաղավարում եք։ Այս պահին գովազդ, որից հետո արդեն կվերադառնանք Ադրինեի մոտ։